համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծնվել եմ զինվորականի ընտանիքում, Բաթում քաղաքում, այդ ժամանակ հայրը ծառայության մեջ էր Բաթումում և ես ծնվել եմ, մենք ընդհանրապես գյումրեցիներ ենք։ Եվ իմ ծնվելուց հետո տեղափոխվել են Երևան, դե այն ժամանակ հայրս միշտ ասում էր, որ տղաս կարդում է այդ պատմական վեպերը, որ մայրաքաղաք մտավ զորքը, մայրաքաղաք, այդ մայրաքաղաք հասկացողությունը հորս մոտ տպավորված էր, և մեզ ինքը բերեց մայրաքաղաք 61 թվին։ Եվ հետո ես որ մի քիչ մեծացա, այսինքն մտանք պարարվեստի մեջ և այլն, հայրս ասում էր, ահա, մայրաքաղաքում չունեինք այս հաջողությունները, տղա ջան, ինչպես պիտի տեսնեի։ Եվ հետագայում ես միշտ տարբեր եմ հիշում հորս այդ վստահ քայլերը այդ տարիներին, գիտեք, 5 երեխա, հայր, մայր և տատիկ, պապիկ, 9 հոգեանոց մեծ ընտանիք Գյումրիից տեղափոխվում են Երևան, հաստատվում են և Փարք Աստծո։ Եղբայրս պարում էր այն ժամանակ ինքնագործ կոլեկտիվում, երկաթուղայինների պարախմբում, և իրենով տարված էինք ամբողջ մեր տունը, այսինքն քույրիկներս պարում էինք, այսինքն մեր մեծ եղբայրը պարի խմբի մեջ էր, և այդտեղից կարծեք այդ գիծը մտավ մեր ընտանիք, ոչ հայրս է պարող եղել, ոչ մայրս, բայց մեծ եղբորս պարարվեստի այդ կապը դարձավ կարծեք շարունակական, և ինձ էլ մեծ եղբայրս տարավ պարի, և որը դարձավ ճակատագրական, այդ ժամանակ և սպորտով էինք զբաղվում, լողի էի գնում և պարի, հիմա եկավ մի ժամանակ, որ մեկն ու մեկը պետք է մնար, և որոշեցին, որ պարը մնա։ Հիմա մեկ-մեկ հիշում եմ և ասում եմ, ինչ լավա, այդպես եմ որոշել, որ պարը մնա։ Եվ դա դարձավ կարծեք ոչ թե ուղղակի մանկական տարիքի հաճույք, այլ դարձավ կենսագրություն, դարձավ ապրելակերպ, դարձավ մասնագիտություն։ Ես ինքս փոքր ժամանակից մի քիչ ակտիվ երեխա եմ եղել, և հետ չէի ուզենա իմ ընտրած մասնագիտությունը լինել ավելի հանգիստ, ինչպես որ շատ մասնագիտություններ այդպես է։ Իսկ պարարվեստը դա պահանջում է ներվ, աշխատասիրություն, շարժում, որը իմ պարագայում ես միշտ հետ եմ նայում և ասում եմ, ինչ լավ է, որ իմ բնավորությունը համընկավ իմ մասնագիտության հետ, ես չեմ կարող հանգիստ որևէ օր անցկացնել, դա պետք է լինի, անգամ եթե մասնագիտության պարող է չլինեի, որևէ մասնագիտության մեջ ես հաստատ պետք է մի քայլ ավել, մի քայլ պրպտուն, այսպես վիճակ, էլի։ Պարարվեստը սկսվեց քաղաքային պիոներ պալատից, ինչպես շատ շատերը, որոնց ուսուցիչ է եղել մեր հանրահայտ ընկեր Օսիկը, ես նույնպես սկսել եմ Հովսեփ Շամոյանի ղեկավարությամբ 7 տարեկան հասակում քաղաքային պիոներ պալատում, որից հետո Շամոյանի շրջանի պիոներ պալատում Հովհաննես Թադևոսյանի գլխավորությամբ, այնտեղ մի շատ լավ հրաշալի մանկական խումբ կար, կակաչ էր կոչվում, և մենք հպարտ էինք, որ պարում էինք այդ խմբում, որտեղ Հովհաննես Թադևոսյանը հրաշալի մանկավարժ էր, հրաշալի բեմադրիչ, և այդ տարիներին 13 տարեկան գնացին Յուգոսլավիա, Հարավսլավիա, այդպես փառատոնի մասնակցելու, այն ժամանակ ամբողջ դպրոցը ասում էին ինքը գնացել է Հարավսլավիա, այսպես էլի, այսինքն պարարվեստը այդ ժամանակվանից սիրեցինք, որտեղ պարարվեստի միջոցով աշխարհ տեսանք և այլն, և ուրեմն Հովհաննես Թադևոսյանից խմբից հետո արդեն 10-րդ դասարանում էինք, արդեն գնացի կանաս պարախում Սուրեն Գյանջմյանի ղեկավարության, որը դարձավ ճակատագրական, այսինքն ինչ բանով այնտեղ ծանոթացա իմ ապագա կնոջ հետ, Սիրանուշի հետ, այսինքն մենք դեռ փոքր էինք, այսինքն, և ինքը պիոներ պալատում էր պարում, ես արդեն մեծերի խմբում, և կարծեք պատճառ կար ավելի սիրել այդ պարախումբը, որովհետև հավանել էի կնոջս, և ամուսնացանք կանաս պարախումբում, 10 տարի պարեցինք, երկրներ մանեկանք, ճակատագրական, այսինքն այդ տարիներին այդ երկրները շրջագայել քո ընկերու հետ, քո կնոջ հետ, դա այսինքն իր հետևանքը թողեց դրական։ Այնուհետև կանաս պարի անսամբլից հետո պարի պետական անսամբլ մտա, և հետո բարեկամություն պարի անսամբլ, մեր սիրելի Նորայր Մերարյանի ղեկավարությամբ, որը իմ վերջի կոլեկտիվն էր, որը ամենամեծ հետքը թողեց մեզ վրա բարեկամություն անսամբլ, որտեղ ավելի հասուն տարիքում, ավելի արդեն համալսարան ավարտած,
Եվ անպայման ուզում եմ նշեմ այդ համալսարանական տարիներին իմ ուսուցիչների անունները, որովհետև բոլորի հետ շփվելը հետագայում դե ժամանակ չգիտես վաղը քո աշխատանքի ինչ պետք է լինի, բայց հետո որ արդեն մտնում ես այդ աշխարհ, անկախ քեզից ուսուցիչները քո աշխի առաջ են։ Արտուշա Կարապետյանը հայկական բարի ուսուցիչը, ուրեմն Տատյանա Վիկտորովնան, այսինքն բեմական բարի մասնագետ, Լյուդմիլա Սիմանովան դասական բարի մասնագետ, Ֆրունզե Ելանյանի կինը, Վիլեն Գալստյանը, այսինքն չեմ ուզում այսպես մոռանալ, բայց եղան դասախոսներ, դասատուներ, որ ճակատագրական հետ թողեցին մեր այսօրվա արդյունքը, որ այսօր կա, կարծեք ես անմիջապես կապում եմ իմ ուսուցիչների, իմ ղեկավարների, որովհետև նրանք մեզ դպրոց են անցել այն ժամանակ, ու մենք այդ ամեն ինչը ուզես թե չուզես քո ուրեմն ենթագիտակցության մեջ է։ Եվ ուրեմն բարեկամություն անսամբլով շրջագայեցինք տարբեր երկրներ և Միացյալ Նահանգներ գնացինք, այնտեղ մեծ միջոցառում էր Բրավո Հայաստան 94 թվականին, ոչ միայն մեր պարախումներ, այլ Հայաստանից մեծ արվեստագետներ, տարբեր, և 6 ամիս շրջագայեցինք այնտեղ, և դա այն ժամանակ այդ վատ տարիներն էին, այսինքն 94 թիվներ, և արդեն այդտեղ մտածելու բան չկար, կամ ստեղծագործել, աշխատել Միացյալ Նահանգներում հայկական համայնքում, կամ ետ վերադառնալ։ Հիմա գիտեք, ես հայրենասիրությանը տարբեր եմ նայում, այսինքն տեղանքով չի որոշվում, և չի որոշվում, թե որտեղ է ապրում հայրենասեր մարդը, գործով պետք է ցույց տաս։ Եվ ամեն հայի պարտականությունն է իմ կարծիքով մի քիչ որտեղ է որ լինի, մի կաթիլ ներդրում ունենա իր երկրի հաջողությունների մեջ։ Հիմա մենք մեր ճակատները բաց ենք, արդեն 4-րդ անգամ գալիս ենք Հայաստան, ամենամեծ թվով 300 հոգի պատվիրակություն ենք բերում երեխաներ, մեր ազգային օպերային թատրոնի բեմ ենք բարձրացնում, Արամ Խաչատրյանի համերգային դալիճ ենք բարձրացնում, աշխարհ ենք ցույց տալիս, մեր երկիրն ենք ցույց տալիս, և այդ ձևով ցույց տալը ավելի է տպավորվում պատվիրակության մեջ, քան ասենք ընտանեկան առանձին իրենց շրջագայությունը։ Մի խոսքով, արդեն 20 տարի է, ինչ Միացյալ Նահանգներում ենք, և ասեմ, ավելի վստահ ենք, ավելի գործը տեսնում ենք պինդ, առաջ ենք տանում մեր գործը, նպաստելով այնտեղ մեր երեխաների թե հայրենասիրական մթնոլորտին, թե պարարվեստին կապելու մթնոլորտին, և արդյունքում լինում են այս շրջագայությունները, և ուրախ ենք բոլորս։ Ծնողներս պարողներ չեն եղել, ես ինքս շատ եմ սիրել պարել փոքրուց, և մայրիկս որոշեց, որ անպայման ինձ պարի պիտի տա, և տեղից արդեն սկսվեց իմ պարային գործունեությունը, Պիոներ պալատ, հետո Սուրենկյան Ջինանի պարախումբ, հետո արդեն Նորար Մեհրաբյանի բարեկամություն պարախմբում եմ պարել։ Վարդանի հետ ծանոթացել եմ Սուրենկյան Ջինանի պարախմբում, կազմել ենք ընտանիք, ունեմ հրաշալի երեխաներ, բոլորը պարում են, պարի մեջ են, հիմա արդեն թորնիկներ ունեն և երկուսը արդեն պարում են մեր պարախմբում։ Մեր դպրոցը արդեն 20 տարի է գործում է, այս տարի կնշենք մեր պարախմբի 20-ամյակը, հիմնականում հայկական պարեր ենք ներկայացնում, բայց ունենք և տարբեր ազգերի պարեր, ժամանակակից պարեր, ժամանակակից պարերը մեզ հետ մեր աղջիկն է աշխատում, Սոնաս, և բեմադրությունները ժամանակակից պարերի Սոնան է անում, և հայկական պարեր էլ է բեմադրում, միայն ժամանակակից չէ, և շատ լավ պարուհի է, շատ հրաշք աղջիկ ունեմ, բոլոր երեխաներս են շատ լավ, բայց Սոնան մեր գործը շարունակողն է, կարելի ասել։ Ամեն ազգ ունի իր մոտեցումը իր պարարվեստին, և ամեն ազգ, ինչպես ասում են, պարարվեստով կարող ես որոշել ազգի, ուրեմն քաղաքացիական աստիճան, Կոմիտաս, դա դարձել է մեր թևավոր խոսքը, այսինքն որովհետև ամենաշփվող արվեստը կարծեք պարարվեստը լինի, հենց տեսնում ես այդ երկրի պարարվեստը, միանգամից հագուստներ, երաժշտություն, շարժում, բնավորություն, արդեն կարծիք ես կազմում այդ երկրի մասին։ Հիմա մենք տիպիկ պարում ենք մեր պարերը ամբողջ աշխարհում, դեռ այսինքն այն ժամանակ, որ մենք շրջագայում ենք սովետական միության տարիներին, այդպես բաց չէր աշխարհը, և մենք հենց որ գնում ենք տարբեր երկրներ և պարում ենք, ժողովուրդը կարոտի աչքերով էր մեզ նայում, և մենք հպարտանում ենք, որ մեր երկրից բերել ենք ցուցադրելու պարը։ Եվ
շատ էինք շփվում մյուս ազգերի հետ, օրինակ մեծ փառատոներ էր լինում Մոսկվայում, եւ 15 հանրապետությունների երկրների հրաշալի պարախմբեր, ակադեմիական պարախմբեր, որ մենք նայում էինք եւ այսպես ոչ թե նախանձով, այլ ուրախանում էինք, որ այդ տիպի կոլեկտիվների շուրջը մենք աշխատում ենք։ Այնտեղ ունենք մենք մեծ դպրոց, մոտ 500 աշակերտներ, բացի այդ մեր հիմնական ստուդիայից, նաև աշխատում ենք տարբեր հայկական դպրոցներում, տարբեր հայկական վարժարաններում, եւ գիտեք, գործի բնույթը այնպես է, ինչքան մասշտաբը լայն լինի, այնքան աշխատանքը ներկայանալի կլինի, եւ պետք է կարծեք չալարես։ Հիմա մեզ համար մի քիչ արդեն դժվար է գնալ այս դպրոցային դպրոցը, բայց կարծեք պարտավորություն է դարձել արդեն։ Եվ մենք դա անում ենք չզլանալով, եւ բացի այդ մեր դպրոցից, այդ մեր հայկական վարժաներում աշխատելուց, նաեւ տարբեր միջոցառումներ են լինում, միշտ պետք է ակտիվ կարողանանք համագործակցենք։ Շաբաթը 2 անգամ են գալիս երեխաները, 1-1 ժամով, ունենք 10 դասարան, այսինքն դասարան այսպես շարունակվում է, մեկ-մեկ ընկերները զարմանում են, դուք չեք քնում, չեք զարթնում, ժամանակ այդքան դներ, բայց եթե որ գործը սիրում ես, արդյունքը տեսնում ես, դա դառնում է քո կյանքը։ Ավելի լավ է մի քայլ ավելանել, մի երեխա ավել պարսովրասեն, քան տանը նստել։ Իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները չես կարող ասել ամեն ինչ բիզնեսի աշկով, չես կարող միայն բիզնեսի աշկով նայես, որովհետև դրա մեջ պետք է կյանք լինի, նեռ լինի, այսպես արվեստի իմաստով եմ ասում։ Իսկ մեր գործը այնպես է, որ դա մեզ ոգևորում է, այդ միջոց բոլոր հայկական միջոցառումներին կարևոր, մեր պարախումբը այնտեղ կանգնած է։ Կիլիկյանավը ուրեմն գալիս է Ամերիկա, խումբը պարում է Դավիթ Դիմաց, գիտեք, եւ այդպեսի մեծ տարբեր միջոցառումներ, թելեթոններին եւ այլն, եւ դա ոգևորություն է, այսինքն կարծեք լինենք միշտ արթուն որպես պարախումբ, ամեն մի միջոցառմանը արագ արձագանքելու, եւ դա տալիս է իր դրական արդյունքը հետագայում։ Եվ երեխաների հետ կարևորը այստեղ տարբեր աշխատանք կա, որ իրենք կարողանան, գիտեք, իրենք չեն հասկանում ուր են գալիս։ Ծնողները երեխաներին բերում են, ծնողը գիտի ուր է բերում, բայց երեխային այդ ժամանակ ամերիկյան աշխարհ, ամերիկյան իրականություն, ամերիկյան հեռուստատեսություն, բայց պետք է բռնես երեխային խոսքով, ջերմությամբ, իր նախասիրությամբ, պարերի, կարևորը իրան կապես, իսկ հետո արդեն ինքը դառնում է լիիրավ խմբի անդամ։ Եվ այդ տեսակետից, այսինքն մի քանի ճանապարհ է, մի քանի ֆրոնտ է, որ պետք է կարողանանք պայքարել։ Եվ հոգեբանական դաշտը երեխան, 3 տարեկան երեխա, ինչպես ասես, այ շարժումն արա, եւ որ ինքը սիրի դա անելուց, էլի, ի՞նչ եմ ասում, երիտասարդները, որ բոլորի ուղեղը դրսում է, հավաքում ես այդ 20 տարեկան երիտասարդներին, ասում ես ձերքերը բռնեք ու մի հատ յարխուշտա պարեք, քոչարի պարեք, հեյ գորացեք, իրանք ընդեղ են ծնվել։ Բայց ուրախանում ենք, որ կարողանում ենք այդ բանալին գտել ենք երեխաներին սիրել տան պարարվեստը, հայ արվեստը, հայ երաժշտությունը։ Շատ ոգևորիչ է, երբ որ 20 տարվա գործունեությունից հետո 20-ամյակը առաջինը տոնում ես հայրենիքում, քո հարազատ բեմի վրա, քո պարախմբով, այնքան կարևոր էր այդ երեխաների մասնակցությամբ այդ բեմադրությունը այս տարի ցուցադրենք Երևանում հայրենի հանդիսատեսին։ Եվ կարծեք մի քիչ բավարարված են գզում հոգեբանորեն այս շրջագայության, եւ անպայման ուզում շեշտեմ, որ արդեն 4-րդ անգամ է այս շրջագայությունը մենք ուրեմն իրագործում ենք Հայաստանի ազգային պարարվեստի միության հետ, նախագահ Կարեն Գևորգյանը իմ լավ ընկերոջ, որը շատ մեծ ներվ է ու ջանք է դնում պարարվեստի մեջ, որի արդյունքում եւ մենք եւ մեր նման բազմաթիվ պարախմբեր այս տարի ընթացքում այցելում են։ Առաջին այցելությունը 2001 թվականին էր մեր, կապված 1700-ամյակի հետ,
Հայաստանում քրիստոնեությունը ընդունման երկրորդը 2005 թվականն էր, մեր 10-ամյակն էր, նորից այստեղ առաջինը 10-ամյակը այստեղ տոնեցինք, հետո նոր միացան նահանգներում, եւ 12 թվականին իմ 50-ամյակի հետ էր կապված շրջագայությունը, եւ այս տարի ուրեմն մեր 20-ամյակը, այսինքն 4 անգամ այցելում ես հայրենիք, Պարարվեստի միության հրավերքով, իրենց կազմակերպությամբ, եւ գիտեք, ձեզ ողջունում են քո գոհեկաները, քո ուսուցիչները, այսինքն քո մտնոլորտն է քո շուրջը մասնագիտական, որը ավելի այսպես հետաքրքիր է։ Եվ անպայման ուզում եմ շեշտեմ Սփյուռքի նախարարության դերը այս ամեն ինչում։ Անցած տարի այստեղ իմ 50-ամյակի հետ կապված բեմի վրա ինձ Կոմիտասի մեդալը հանձնեց Տիկին Հրանտ Շակոբյանը։ Գիտեք, չես կարող հենց այնպես խոսես, դա զգացողություն է, երբ որ արժևորում են, գնահատում են, հաճելի է։ Նամանավանդ քո պարախմբի դիմաց, քո ընկերների, քո գոհեկաների դիմաց, քո հայրենիքում։ Եվ այս անգամ էլ, որ եկանք անպայման ուրեմն մեզ ընդունեց Հրանտ Շակոբյանը, եւ շատ շոյված ենք, որ իրեն թանկ ժամանակը մեզ ընդունեց, եւ մենք էլ իրեն հրավիրեցինք մեր 20-ամյակին, հուսանք, որ ժամանակ կունենա Տիկին Հրանտ Շակոբյանը, եւ կայցելի Միացյալ Նահանգներ։ Գիտեք, Սփյուռքի նախարարը Միացյալ Նահանգներում բեմի վրա մեր 20-ամյակին, ես օրինակ լավ եմ տեսնում այդ ամեն ինչ, էլի, այսինքն այդ համագործակցությունը, ես մի քիչ լավատեսություն եմ նայում ամեն ինչին, միայն լավատեսությունը մի քայլ առաջ կտանի ամեն ինչ, եւ դրա համար ոգևորված եմ ամեն ինչի մասին խոսում, եւ ուզում եմ մի քայլով նոր մի ոգևորություն առաջանա նաեւ մեր պարախմբի կազմի մեջ, 500 երեխա 3 բեմ արտակով պետք է 20-ամյակ տոնենք, ինչքան հետաքրքիր է հայրենիքի խոսքը, հայրենիքի գնահատանքը։ Այս անգամ նաև ինչով տարբերվեց մյուս այցելություններից, այս անգամ մեր ուրեմն պրոգրամի մեջ մտած էր Ղարաբաղը, Ղարաբաղի այցելությունը, որը միշտ ուզեցել ենք, բայց չէր ստացվում, այսինքն որովհետև ժամանակի առումքը մի երեքօր պետք է հատկացնենք, այսպես այս անգամ որոշեցինք, որ անպայման գնանք, եւ հիմա վերադարձել ենք, եւ ինչ լավ էր, որ այդպես որոշել ենք, որովհետև պատվիրակությունը զարմացած է շատ գոհ, օրինակ ես անձամբ միշտ հարգել եմ այդ ժողովրդին, բայց այս անգամ մի ուրիշ ոգևորություն տեղի ունեցավ։ Ուրեմն իշնում ենք այդ ճանապարհներով, դժվար ճանապարհներ, բայց այդ մարդիկ ապրում են այդտեղ, այսինքն այդ մարդկանց կենցաղը, պայքարը, կռիվը, իրենց ընտանեկան, իրենց աշխարհը ամբողջ այդ ճանապարհների մեջ, այդ լեռների մեջ, եւ գնացինք Ստեփանակերտ, տեսնում ենք ազգի ապրում, ոգևորություն կար, եւ այդ ոգևորությունից արդեն Տիկին Հրանտ Շակոբյանը այնտեղ զգուշացրել էր, որ պարախումբը մի այսպես շփում ունենա ժողովրդի հետ, երեկոյան հրապարակում այսպես դրեցին այդ ամեն ինչը, եւ խումբը մի քանի պարով ելույթ ունեցանք, ու տեսնեք թե ժողովրդի ոգևորությունը, թե մեր, որովհետեւ դրսում Ղարաբաղ բառը արդեն բոլորիս համար դարձել է սիմվոլ, որովհետեւ կարծես ամեն մի հայ ունի իր պայքարի խոսքը Ղարաբաղ անունով, որովհետեւ հիմա այնպեսի վիճակ է, որ չես կարող հանգիստ նստել, ժողովուրդը պայքարի մեջ է, կռվի մեջ է, խաղաղության մեջ է, ինչ է կատարվում, բայց իրենք են տանում այդ բեռը իրենց ուսերին, մենք միայն կարող ենք օգնել դրսից, չէ՞, ու հիմա մենք եկանք մեր աչքերով տեսանք, թե ինչ է կատարվում Բուն Ղարաբաղում, ժողովրդի ոգևորությունը շենացրել են իրենց տուն այդ լեռների մեջ, մի խոսքով, ես որ խոսում եմ, 3 ավտոբուս ժողովրդի կարծիքն եմ ասում հենց հիմա, էլի, որովհետև բոլորը տրամադրված, ոգևորված, այսպես լավ հիշողություններով մենք վերադարձանք Ղարաբաղից, իսկ դա կարևոր է, որովհետև այդ 3 ավտոբուս ժողովրդի խոսքը վաղը տարածվելու է Սփյուռքում։